Asor havak verin. Hebanim amar. Asor mercoğumun te. Bu azgi, acoğular ki azgi heros nevik bir masa yarasını okup. El elen, ikan uçan ben. Orbesi ikana pabutun öldü. Kazı akbet abdest gibi ayı. Kazı ağam tanımda tavadanı rup tutadan paymana gire. Ve tanada, ve tabet bize miran kira gördü. Açıkın hayattan abadanı Türkiye'yi, Rusya'yı mi? Sonralov hayattan imle kentamına 5-6 Mart, Rusya Rusya. Kum sizden orada bari atör hayazgin hamar. Ve orada madaz eğren halenikin abadayın hamar. Bidi, kagni, heros, mert, agotak uçta. Amme mi çok padrem. Ne açık yok olerti? Men, akasko hayere. Kaynazem tagotak uçta, umer yok olertim uçta. Hayastan'ı mendek Hayastan'ı hanırabedirken kalakasın önünde şey. Hayastan hamboş hayırın ne? Saksa kuzen kunenar arjana badip, zartasa çarenik. Beş kuzen mesoro, mek eser pittunes kaynazer. Sasna zureku, sasna terreri dağatın. Hayır. Pittunsa, sasna terreri! Sasna terreri! Sasna terreri! Մենք ախրցքա հայեր սավակվանք, որ մեր դիրքորոշումը հայտնենք, որ մենք տարբեր չենք հայության խնդիրների հանդեպ, և մենք պարտական ենք այս հավաքը կազմակերպել։ Մենք բարեփոխումների կողմնակից ենք, մեր հայրենիքը պաուզա տված է ու չի գրնա այսպես շարունակվում։ Պետք է անպայման լուրջ ու կարևոր բարեփոխումներ։ Ծայրահեղության պիտի չհասնենք, պիտի քաոսի չվերածենք մեր կոչերով, բայց եկել է ժամանակը, որ պիտի զարգանա Հայաստան ուժեղ խզոր քաղաքացիական հասարակություն։ Մենք մեծ աշխարհակաղակական ընտրության առաջ ենք և այս պայմաններում Հայաստանը չի գրնա դիմագրավել այս մեծ մարդահրավերներով։ Անպայման պետք է Նեսից, Մաքրևի, ազգային մարդիկ գան իշխանության ու մտածենք ամբողջ հայության ստրատեգիայի մասին, թե ինչը պիտի զարգանանք, ինչը պիտի առաջ գնանք, որովհետև այս տեմպերով մենք կորինք, իսկ ռեգիոնը կամաց-կամաց կրվախնձորի է վերածվում և այս պոտենցիալով մենք ոչ մի բան չենք կարող անել։ Դրա համար պետք է, որ Հայաստանը դառնա հզոր ժամանակակից կոնկուրենտնասպասող մի հզոր երկիր։ Դրա համար էլ քաղաքացիները պիտի այս լկտիությունը վերածեն, այս մաֆիոզական համակարգը փոխեն, նույն նախագահն էլ պիտի ակտիվ օգնե քաղաքացիներին, երբ ինքն էլ է հոգնած այդ իր շրջապատից, ինքն էլ ստրուգն է այդ շրջապատի այդ ալիգարխ անճաշակ անկուշտ ուրոդներից։ Դրա համար էլ մենք բոլորս միասին այդ բարեփոխումները պիտի անենք։ Այս լեկտիությունը, այս անճաշակությունը, այս ձևը պիտի անպայման փոխվի։ Հայը չի գրնա ստրուկ մնա իր երկրի մեջ։ Հայը թասիբ ունի, հային դուբինկով չի կարելի վախեցնել, հային հաստավիզ թիկնապաներով չի կարելի վախեցնել, հայը թասիբ ունի, հայը թուրքին տարեց, հային չի կարելի այդ մեթոդներով ստորացնել։ Իմ կարծիքով այդ ոստիկանները ուղի խակառակն են անում, մեզի զարթեցնում են, մեզի դուխ են տալիս, որ մենք ակտիվանանք ու ավելի մեծ բարեփոխումներ ունենանք։ Կոչ եմ անում նաև իշխանության թևի տակ մտած ազգային ուժերուն։ Ես հավատում եմ, որ իրանց մեջ կա ազգային հոգի, իրանց ձեռքերը հիմա բաց է, իրանք շատ հեշտությամբ մենք արդակին ճնշում կգործադրենք, իսկ իրանք էլ ներսից կարող են բարեփոխումներ անել և մեր ուզած Հայաստանը միասին կառուցենք։ Հերոս տեղեկին արուն է չթափեն, հերոնք որ քնացել կարվել են, այդքան տարի արուն են թափե թուրքին դեմը, որ ստեղծեն պետություն, որ ասորվա օրես դուս քան ոստիկաններով այդ հերոս տեղեկին կարագեն, նրանց ոտկերին կարագելով այ ոստիկաններ, դուք խփում եք հայության, ամբողջ հայության հոգիներուն ու սերդերուն, հերիք է, հայազգ, զարթեք, հերիք է, ուշքի արիք, ոչ ոք ձեր տեղը չի ելնելու, դուք պիտի ելեք, մենք էլ ձեր կողքը միասին։ Կնիկ, շատ կխնդրեմ, շատ կաղացեմ, երեք խաղաղություն, միկ թողնոր ժողովուրդը խորդագրի, միկ ջահերների կյանքը վերջացնել։ Ընդրում ենք ասում, մի մաս անգամ չպակասի մեր երեխաների գյալխին, մեր ժահերների, մեր սավակների, որոնք իրենց կյանքը չխնայելով կնացին, այդ կարյանցին, այդ կարյան� Այդ ուղղապետ մարսիս, գարհերը, որ աստանում են չկան երիտասարդներ կորուցին։